գիրք կարդալ սիրում ես։ Ահա, շատ եմ սիրում։ Քանի գիրք ես կարդացել։ Չեմ կարող ասել, արդեն հաշիվը կորցրել եմ։ Հայկավոն գրքերից սովորում է, թե ինչպես պետք է իրեն դրսևորի տարբեր իրավիճակներում։ Խնկո ապոր գրադարանի ամենաընթերցասեր այցելուներից է։ Իր տարիքային բոլոր գրքերը թերթել, ուսումնասիրել է, գրքի հանդեպ սերը մայրիկից է։ Ուրիշներին եմ գրք նվիրում, ինձ են գրք նվիրում, շատ լավոր է։ Եթե ծնողը չկարդաց, երեխան որտեղից պիտի հասկանա, որ գիրք պիտի կարդա։ Տարվա լավագույն ընթերցողին և մյուս ընթերցասերներին գիրք նվիրելու օրը պատվոգրեր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարն է հանձնում։ Երկար գիր, շատ։ Գիրք հրապարակողներն ասում են աշակերտներին նաև գրքերի գունավոր կազմերն են կանչում։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ ավելի նկարազարդ և սիրուն գրքերն ավելի պահանջարկ ունեն, հատկապես նվիրելու ժամանակ կամ միմյանց փոխանցելու ժամանակ։ Նախարար Դումանյանի խոսքով այսօր գիրքը դարձել է մեծ արժեք բոլոր իմաստներով։ Գիրքը ոնց որ դարձել է շատ թանկ բան, ոչ թե իր արժեքը նկատի ունեմ, այլ հոգևոր առումով շատ թանկ բան ու բոլորս մտնոլորտը փոխվել է, այլևս մենք գրքի հետ մեծ նպատակներ ենք կապում։ Դումանյանը էպիկենտրոնին նաև պարզաբանեց, ճիշտ են արդյոք տեղեկությունները, թե հատերական ինստիտուտը միավորվելու է մանկավարժական համասարանի հետ։ Ես չգիտեմ դա ում ֆանտազիայի արդյունքում է ձևավորվել, դա հատերական ինստիտուտի ուսանողներն էլ այսպես ակցիա էին անում, ես կարծեցի դա իրենց հերթական դասընթացն էր, այդ թատերական բեմականացումը, և այն օրը ես իրենց ռեկտորին այդ հարցը ուղղեցի, դա իրոք այդպես էր, թե բեմականացում էր, մի քիչ հումորով եմ պատասխանում, ռեկտորը իհարկե հերքել է այդ լուրը։ Նախարարին նման լուրերի տարածումը զարմացրել է։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։